Արդյոք հնարավո՞ր է աղցանի մեջ փաթեթավորել օրգանիզմին անհրաժեշտ գրեթե բոլոր սննդանյութերը։ Այո, եթե պատրաստենք այս քինոայով և սիսեռով աղցանը։ Այն հարուստ է բուսական սպիտակուցով, թաղանթանյութով, ածխաջրերով և ճարպով, իսկ որպես բոնուս նաև շատ համեղ է։ Ջեռոցն ուղարկելուց առաջ կարմիր պղպեղը, քաղցր կամ որ նույնն է բատատ կարտոֆիլը խոշոր կտորների ենք բաժանում և համեմում ենք տարբեր տեսակի աղացած պղպեղի խառնուրդով։ Իսկ նախապես խաշած սիսեռը քիմիոնով, ծխեցրած կարմիր պղպեղով, քերած պարմեզանով և ձիթայուղով։ Չենք մոռանում նաև կիսալուսնաձև կտրատել սոխը և նշածս բանջարեղենի հետ խորովել ջեռոցում։ Զուգահեռ թույլ աղաջրում խաշում ենք նաև քինոան։ Երբ ջեռոց ուղարկած բանջարեղենը պատրաստ է, տեղափոխում ենք դրանք աղցանաման, ավելացնում ենք խաշած և ջրքամած քինոան, կտրատած համեմը և պատրաստում ենք թանձրուկը։ Վերջինիս համար կվերցնեմ թահինի սոուս, կիտրոնահյութ և դդմի կորիզի կամ ձիթապտղի յուղ։ Բոլոր բաղադրիչներն աղցանամանում լավ խառնում ենք և վայելում։